Ողջույն բոլորին, այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարելի է պատրաստել հոսանքի փոխակերպիչ, որը կրկնապատկում է հոսանքը։ Ահա այդպիսի միջոցով ես պատրաստել եմ լապտեր, որը 3.7 վոլտի փոխարեն աշխատում է ընդամենը 1.5 վոլտով, և հիմա նույն սխեման կկրկնեմ։ Դրա համար մեզ պետք է ընդամենը 5 էլեկտրախնայող լամպի բլոկ, որի միջից պետք է հանել։ Ահա ես կլոր փաթույթը և որևից է մի տրանզիստոր։ Այստեղ դրանք երկուսն են ահա դուք տեսնում եք միացման թեման։ Անում ենք փաթույթը և քանդում։ Հետո վերցնում ենք երկու առանձին լարեր և սկսում ենք փաթաթել միջուկի վրա։ Միացնում ենք լարերը ինչաձև առանձին առաջինի սկիզբը երկրորդի վերջին, այլապես այն աշխատել չի կարող։ Հետո հանում ենք տրանզիստորներից որևէ մեկը և սկսում ենք միացնել ըստ սխեմ։ Լարերից մեկը միացնում ենք տրանզիստորի կենտրոնին, մեր սպառիչի պլյուսը նույնպես միացնում ենք կենտրոնին։ Մյուս լարերը միացնում ենք տրանզիստորի առաջին ոտքին, կարելի է միացնելով ուղիղ կամ օգտագործելով դիմադրություն 1 կիլո։
Իսկ երրորդ ոտքին միացնում ենք եւ առիճի եւ հոսանքի աղբյուրի մինուսը։ Ահա եւ վերջ, ինչպես տեսնում եք, սխեման աշխատում է, ընդամենը 1 մարդ կոցով։ Բաժանորդագրվեք հալիքին եւ սեղմեք լայք։